2 ժամից Էրիկի սեմինարն է, այնպես որ Get Ready with Me գնում ենք սեմինար։ Ժամանակին, երբ ես իմ ոլորտում էի աշխատում, այսինքն դեղագործական ոլորտում, ես երբևիցե ոչ մի տեսակի սեմինարներ կլինեին դրանք, ինչ-որ պրեզենտացիաներ, ճաշկերույթներ եւ այլն, ինչ լինում էր, ես միշտ մեջ չկայի, քանի որ ես արդեն իմ ոլորտը փոխել եմ, ես ուղղակի չէի կարող այս միջոցառմանը անմասն մնալ։ Իդեպ ովքեր ինձ Instagram-ով հետևում են, գիտեն, որ ես 2 օր առաջ ավարտեցի իմ համալսարանը, եւ ձեր դիմաց հիմա նստած է Էլեն Ռեզնիչենկո, դեղագետ մագիստրոսը։ Դե բնականաբար տարօրինակ ու հետաքրքիր դեպքերը չէին կարող ինձ պակաս լինել, ու թեզից 2 օր առաջ ես որոշում եմ ինձ նոր հագուստ գնել, որպեսզի այդ օրը գեղեցիկ լինեմ։ Ու իմ դորի լինելը ես այս իրավիճակում եմ ցույց տալիս, որովհետեւ ամբողջ գնաց հագուստս թողում եմ մամայինս տունը։ Նախորդ գիշերը, երբ պետք է ամուսինս գնար արդեն հագուստս բերել մամայինս տանից, մաման զանգում է ինձ, ասում է Էլուշ ջան, հանել էի որ արթուկ էի շորերդ, ու գիտես ինչ բալես, այն մագնիսը շորերի վրա, որ Միշլին մախանութներում թողել են շորիդ վրա։ Եվ ինչ պետք աներ իսկական մայրը, եթե ոչ օգներ զավակին։ Պատառաքաղների լայվ խակով հաներ սա։ Իրականում մենք ավել բան չէինք կարող անել, որովհետև գիշերվա ժամը 11:30 էր, իսկ ես առավոտ ժամը 9:30 թեզիս պաշտպանությանն էի։ Մի խոսքով, մամաս էդի հանում է, բնականաբար կտորը ճղվում է, հետո խեղճ մերս դա կարում է, ու ես հիմա ունեմ ճղած կարած շոր։ Թափ-թազա շորը։ Ինչի համար, որովհետև աշխատակիցները անուշադիր էին եղել։ Ու բոցերն է, որ ես լիքը խանութներ եմ դրանից հետո մտել։ Բոլոր տեղերը ծնգացել եմ, ու ոչ մեկի մտքով չի անցել մի հատ բացեն նայեն։ Դե ես մտածեցի ուղղակի չիպ են թողել, դրա համար չէի հանում նայեի, բայց իրանքի կարա ինչ եմ մտածել, որ գողություն եմ արել։ Ես դե կարևոր է այդ օրը խնդիր չեղավ, ես բարեհաջող հանձնեցի, իմ բարձր գնահատականը ստացա։ Շնորհակալություն, որ մինչև վերջ նայեցիք, հետևեք ինձ, որ չկորցնեք, ու եթե ուզում եք տեսնել, թե ինչ եմ հայել, գնացեք Instagram, այնտեղ ցույց եմ տալու։